Պատլիով ապուր էի ուզում։ Պատրաստում եմ։ Ու շատ փոքր չափաբաժին եմ պատրաստում։ Սա կլասիկ ամերիկյան ապուր է, իմ կարծիքով։ Կարծում չեմ սխալվում։ Ելնելով բաղադրիչների ցանկից, ելնելով կալորիականությունից, շատ կալորիայով անասելի հարուստ ապուր է։ Ասենք ենթադրեք, եթե մի ապուրի մեջ կա կարակ, պանիր, ալյուր, կաթնել կբերեմ։ Դե դուք արդեն պատկերացրեք, ես պատրաստում եմ փոքր չափաբաժին։ Կմտածեք, պատրաստելուց ու ճաշակելուց առաջ մի քիչ կմտածեք, հետո կուտեք։ Ես զգուշացրել եմ, ինչից ենք սկսում։ Ջուրը եռացրեցի, բրոկլին եռման ջրով մի քանի րոպե կթողնեք մնա ջրի մեջ։ Վախենա բրոկլին, չեք խաշելու, գիտեք, բրոկլին ջուրը, տաք ջուրը արդեն կպավ, համարյա եփված է։ Մինչև սա այստեղ տաքանա, վախենա, սոխը վերցրել եմ, կանաչ սոխ, երկու հատ փոքր սոխ, մենք այս ապուրը հատկապես սոխի համար այդքան էլ չենք սիրում, մենք ենք ուտողը, դրա համար այս տեսակ կանաչ սոխը ավելի նրբահամ է։ Սովորական գլուխ սոխով կպատրաստեք, սոխարած ենք անելու, կարաքով, սոխով, գազարը եթե մեծ գազար լիներ կքերեի, այս փոքր գազարներն են, մանր կկտրատեմ։ Ուրիշ ինչ է պետք, նեխուրը հանել եմ, երեխեք կերել եք այստեղ բանը, սելերին լվացել դրել էի, լուսին, հիմա նեխուրել է պետք, նորից կլվանամ, նեխուրը լինելու, գազար սոխարած է, պանիրը չեդար տեսակի պանիրն են օգտագործում, ինձ մոտ չեդար ու մոնթերայ ջեքն է, դեղին հալվող պանիրն է, կա սուր համովը, շարպ չեդար ու մայլդ, ավելի նրբահամ պանիր, ընտրեք, եթե սուր համով եք սիրում, դա կվերցնեք, կգրեմ բաղադրատոմսի մեջ, ուրիշ ինչ է պետք, ինչով ենք համեմում, սև պղպեղն է, թարմաղալու եմ, սպիտակ պղպեղն ու կարմիր տաք տեղը ըստ ցանկության, ապուրը խտացնելու ենք ալյուրով, կաթ ու ջուր, կաթի ջրի հարաբերությունն էլ մեկին մեկ, ասենք եթե մի բաժակ կաթ է, մի բաժակ ջուր է, պատմությունը դա է, աղ է լինելու, նկատի ենք ունենալու աղ է պանիրը, ըստ դրա է կշարժվելու։ Ուրիշ բան մոռացել եմ, չէ, հիմա նեխուրը լվանամ բերեմ ու սկսեմ ապուրը պատրաստել։ Մարմանդ կրակով դրեցի, որ հասցնեմ ամեն ինչ կտրատել, կարակը, սոխը, հիմա այս գազարն ու նեխուրը մանր կտրատել եմ ու ավելացնեմ վրան, մի քիչ էլ ցածրացնեմ, մարդը արթնացել եկել, աչքերը բացում, ուղիղ խոհանոց, ավելի ճիշտ հլը փակ աչքերը, ու դեմ, վստահ եմ երազում տեսել է, որ նկարահանումը սկսել են ու եկել է, որ հանկարծ առանց իրա ոչ մի բան չարվի, հիմա սա մարմանդ կրակով մի քանի րոպե կտապակեմ, ու ալյուրն եմ ավելացնելու, ու ինչ-որ պատմել էի մինչև այդ, ալյուրը, կաթը, ջուրը, բրոկլին վերջում եմ ավելացնելու։ Սրան, այո, աչքերդ բացի հետո արիգոն է։ Մի երկու օգտակար բաղադրիչ էլ կա այս ապուրի մեջ, նեխուր, բանջարեր, աղջիտ բանջարեր են կա մի քանի, բայց այդ կալորականությունը գալիս է, պակում է այդ բանջարերենների օգտակար հատկությունը, հետո չասեք չզգուշացրեց, ավելացրեցի, մի քանի րոպե սա պետք է պակկի, այսպես թեր խաշվի, այդպես ասեմ, սա համարյա սկսում է կարմրել, ալյուրը կավելացնեմ, աչկաչապով եմ անում, լավ խիտ ապուր է սա, համարյա խավիցից մի քիչ ավելի ջրիկություն ունեցող ապուր է, մի քիչ էլ կավելացնեմ, բաղադրատոմս կգրեմ մանրամասն, բայց սովորական ապուր պատրաստելու փորձ ունեցողները մոտավորապես հասկացան, սա ինչ է, փշե ջուր է էլի, բայց ավելի խիտ, երկու րոպել ալյուրը եփեմ կարաքի ու բանջարեղենի հետ ու կաթն ու ջուրն եմ ավելացնելու, համեմ եմ բրոկլին,
կես մեջտեղ կավելացնեմ։ Սա էլ մի 2 րոպե եփեց, կաթը քիչ-քիչ կավելացնեմ։ Հիմա խտանալու է։ Ոպս։ Մինչև արդեն զանգվածը դառնա ապուրի զանգվածի մոտիկ զանգվածի ապուր։ Հիմա ջուրն էլ բերեմ։ Նա խառնեմ։ Շատ համեղ է, բան չունեմ ասելու։ Բայց այս տեսակ ապուրները տարին մեկ անգամ է պետք ուտել։ Դեպի ռեստորանում էլ որ պատվիրում ես 2-3 գթալից արդեն կուշտ ես, այլ ոչ մի բան չես ուզում ուտել։ Ինչ անես։ Չես մարդ կա, բկին չի կարողանում էլի։ Ջուրն էլ վերեմ, ջուրը լավելացնեմ մի քիչ ու թողնելու եմ եփվի, ինչքան եփվի, այնքան խտանալու է։ Վերանը բաց ենք եփելու։ Բրոկոլին չեք ուզում շատ խաշեք, շատ եփվի։ Դեպի տարբերակ կա, որ հարիչով են հարում ապուրը, բայց ես այդ տարբերակը այդքան չեմ սիրում։ Ուզում եք մի քիչ բրոկոլին գոնե մի քանի ատամիտակ մի երկու հատ ընկնի ուտելիս։ Ջուրն էլ ավելացրեցի։ Ես գուշ, մի քիչ բարձրացնեմ։ Հիմա սա կեպի կխտանա։ Խտացավ, բրոկոլին եմ ավելացնում, համեմում եմ, պանիրն եմ ավելացնում, աղը ու պատրաստ է։ Ջան, դու ի՞նչ ես կտամ քո ջուրը։ Աչքը վրան կպահեք, հիշեք, որ կաթնային ապուր է, հնարավոր է, որ փախնի, կաթը փախնի։ Սա դեռ շատ չի խտացել, կես մեջտեղ ավելացնում եք, կես մեջտեղ, դե դուք հիմա պատկերացրեք, ասենք գնացիր, հետո կգաս իրան էլ սուպիկ տանես։ Բրոկոլին եմ ավելացնում, ճաշակի շատ եք սիրում, շատ կավելացնեք, ես մի քիչ ավել եմ եփել, չեմ եփել, վախեցրել, որ մի քիչ էլ աղցան պատրաստեմ։ Հիմա բրոկոլին կավելացնեմ, արդեն կհամեմ եմ, ինչպես սիրում ենք, ինչքան սիրում ենք։ Լուսին ջան, եկար գնացիր։ Չգիտեիր ինչ անես, հա, Լուսինը այս տեսակ ճաշերի հետ ընդհանրապես գլուխ չունի ու չեմ մղոքում։ Հիմա բրոկոլին էլ կավելացնեմ, պանիրը կավելացնեմ։ Պատկերացնու՞մ եք, չէ՞ ինչ անխիղճ ապուր է ստացվելու, ու արդեն սկսում է խտանալ։ Հիմա պանիրը կավելացնեմ, համը կտեսնեմ, աղն ու պղպեղը։ Կգնա մի քիչ էլ։ Խիտ եք սիրում, թե ավելի ջրիկ։ Նա լավ կլիներ սրա հետ։ Պանիրը հալվելու է, գնա, հետքն էլ չի երևալու։ Հետո վրան էլ են թարմ ավելի ճիշտ։ Թարմ չէ, մատուցելիս էլ վրան մի քիչ պանիր են դնում։ Իբր մեջինը քիչ է, մի հատ էլ վրան են դնում մատուցելիս։ Հարյուր տարի էս տեսակ ապուր չեմ կերել։ Հերիք է, հիմա աղնը պղպեղը։ Սև պղպեղ, սպիտակ պղպեղ ու աղ։ Համանայեմ հետո։ Աղն էլ անեմ, մի 5-10 րոպե կեփի ու վերջ, ու տակ-տակ եք մատուցելու։ Սա գիտեք, հացի մեջ են մատուցում, հենց թթխմորով հացի, այսպես կլոր հացերի միջի խմորը հանում են, ապուրը մեջն են դնում, հացը պոկում, ապուրի հետ ուտում ես, շատ համեղ է անտերը։ Ինչու պետք է այսքան համեղ լինեին այս տեսակ ուտեստները, տապակածը, այս սերուցքային ապուրները, անարդար ուտելիքներ են։ Աղն էլ ստուգենք ու համարյա վերջացրեցինք։
Դե արի դիմացի։ Բայց աղը ուզում։ Մի քիչ։ Պատրաստ է։ Խտությունը տեղն է, համը տեղն է։ Մի երկու նրբություն ասեմ խտության հետ կապված։ Եթե ավելի թանձր եք սիրում, ալյուրի քանակը բաժանածի մեջ կավելացնեք։ Եթե ջրիկ եք սիրում, ավելի թեթև կվռնեցնեք։ Ես այսպես էլ չեմ կուզում եփվի, ուզում եմ ցույց տալ պարզապես անձամբ ես ինչ խտության եմ նախ ընտրում, այսպիսի բան մնե։ Շատ համեղ է, բան չունեմ ասելու։ Տարին մեկ կարելի է ուտել, այն էլ հացով եմ ուտելու, անխղճության վերջը։ Կարմիր տակ տեղն եմ մոռացել դնել, բայց իմի մեջ կդնեմ, կավելացնեմ ավելի ճիշտ։ Համով ա՞ տղես ճաշիկդ։ Ամեն մարդ իր նախընտրած ճաշն ունի։ Ճաշ չի ուտում ինքը ընդհանրապես։ Ավանդահայն է դես։ Ասել էսպես։ Ավանապոկ։ Ինչ ես գտել, գիրք ես գտել, իմ ընթերցասեր։ Կողի է։ Ես էսպես։ Սա երեխաներից հեռու։ Սա իմամ։ I'm sorry, mom. Hatik, you taste it, yo. Hatik. Hatik. No, thank you. No, thank you. Inch. Talisem. Talisem. Jurik, ayo. Ik maak u jurik. Mer, jashi, pachpere, nooit. Is zelf pachpere. Tarmel, veran voor aarak, shatavri hamre. Garnier taktere. Պետք է իմ դեպքում ծուն օկնում է, չի խանգարում։ Ու գիտեք, ուզում եմ մի հատ էլ կիտրոն ճզմեմ, դա բաղադրատոմսից դուրս, հա ջան։ Այո։ Քանի չեմ մոռացել, շաբաթ օրը Լոս Անջելեսի ժամանակով ժամը 11-ին առավոտյան լայվ իրար հետ խաշիլ ենք եփելու։ Ցորեն է պետք, աղացած, բոված աղացած ցորեն, սող, յուղ, չորթան։ Չորթանը գտել եմ, շատ շնորհակալ եմ բոլորից, նամակները ստացել եմ, չորթանը որտեղից կարող եմ գտել, շատ արագ ասեմ այդ չորթանի պատմությունը։ Մի քանի օր առաջ էր խանութում մեկին, հետևողներիցս մեկին տեսա, ասեց, ես քեզ գրել եմ, հիշում ես, չեմ հիշում, երբ չորթան էիր հարցնում, ասում էր մեզ մոտ չորթան չկա, ես քեզ գրել էի, որ պարսկական խանութներում չորթան կա, ու հենց կողքը այդպիսի խանութ կար, ասեցի ինչ լավ էր հիշեցրեցիր, հենց այսօր էլ կվերցեմ, գնացի այդ խանութ, ոչ մեկ հայ աշխատող չունեին, չկարողացանք այդ չորթանը գտնել, մեքսիկացիներ էին ու արաբուհի էր կարծեմ աշխատողը։ Այդպես էլ չորթանը առանց չորթանի տուն եկա, հաջորդ օրը նկարահանեցի, ասի չորթան չեմ գտնում ու նամակներն եկան չորթանների, բոլորից շնորհակալ եմ, չորթանը գտել եմ, պետք է լինելու խաշիլի հետ։ Բան չմոռացա, սոխը, յուղը, բոված աղացած ցորենը, երման ջուր, ահ, այս է ուզում ասել։ Իչ յուղայնությունը կկտրի, իհարկե չեմ կարծում ինչ-որ մեկը, սա կիտրոնով է ուտում, բայց ես ինչ գործ ունեմ այդ ինչ-որ մեկերի հետ, ինձ օգնում է, հիմա հացը թաքախելու եմ մեջը, ինչ ա եղել արքա? Նաթենք, ոքեյ, մի հատ էսպես համը կստուգեմ, շատ համով ա անարդար ձևի համըվա։ Անդի ես ես։ Թթվաշությունը շատ լավ է ես ապուրին, շատ լավ է թթվաշությունը։ Եկար, սկսեցի կելի։ Ես էլ ուտեմ ու ասեմ։ Համեղ է։ Պատրաստեք, փորձեք։ Ասեք տեսնեմ, հավանեցիք, չհավանեցիք, բաղադրատոմսը կավելացնեմ, հողումներում կդնեմ, չէ, բաղադրատոմսի հողումը կոմենտներում կդնեմ։ Այդքան բան, մեզ մոտ հոկեի չեմպիոնատը սկսվեց, ես անցնեմ, նստեմ, ճաշիկը վայելեմ, ապրե
երբ որ դիտեցիք, ապրեք որ դիմացաք, կհանդիպենք։ Մատները տարապում ցավով դառնում են այնպես քնքուշ ու վայրի